Կատարողական վարույթի ընթացքում կողմերը իրավունք ունեն բողոքարկել հարկադիր կատարողի գործողությունները։ Այդ իրավունքը կողմերը կարող են իրականացնել անձամբ կամ իրենց ներկայացուցիչ միջոցով, եթե լիազորագրում հատուկ նշում կա հարկադիր կատարողի գործողությունների դեմ բողոքարկելու լիազորության վերաբերյալ։ Հարկադիր կատարողի կայացրած որոշումը կարող է բողոքարկվել հարկադիր կատարման ծառայության, մարզային, ստորաբաժանման, գտնվելու վայրի, առաջին ատյանի դատարան կամ վերադասության կարգով որոշումը ստանալու օրվանից 10-օրյա ժամկետում։ Հարկադիր կատարողի որոշումները վերացվում կամ փոփոխվում են դատարանի վճռի հիման վրա կամ հարկադիր կատարողի վերադասի կողմից։ Հաշվի առնելով, որ հարկադիր կատարողի որոշումը վարչական ակտ է, այն պետք է բողոքարկվի վարչական դատարան Հայաստանի Հանրապետության վարչական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Հարկադիր կատարողի որոշման բողոքարկումը չի կասեցնում կատարողական գործողությունները։